Աշխատանքային այցով Ռուսաստանի Դաշնությունում գտնվող վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը Կրեմլում հանդիպել է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ, որի ժամանակ Ռուսաստանի նախագահ շնորհավորել է Փաշինյանին ընտրություններում տարած հաղթանակի արդիվ։ Պուտինի խոսքով զգայուն հարցերը հնարավոր է լուծել ժողովրդի աջակցությունը ունենալու պարագայում։ Ռուսաստանի ղեկավարն ընդգծել է, որ այդ աջակցությունը Փաշինյանն ունի։ Դրա համար ես ձեզ շնորհավորում եմ և ակնկալում լուրջ քննարկում բոլոր այն հարցերի շուրջ, որ վերջին շրջանում ակտիվ քննարկում են, ասել է Ռուսաստանի առաջնորդը։ Նախքան փակ հանդիպման մեկնարկը Նիկոլ Փաշինյան ընդգծել է, որ Ռուսաստանի ղեկավարի հետ ստիպված է ավելի հաճախ անվտանգության հետ կապված հարցեր քննարկել, քանի որ տարածաշրջանային իրավիճակը կայուն չէ, մասնավորապես անհանգիստ է հայ-ադրբեջանական սահմանը։ Ցավոք այստեղ նույնպես երկու ամիս է մշտական անհանգստության օջախ կա։ Փաշինյանը հույս է հայտնել, որ այս առիթով կհաջողվի համապատասխանեցնել ժամանակը։ Ցավոք դեռ ամբողջովին լուծված չէ գերիների հայրենադարձման հարցը, նշել է Նիկոլ Փաշինյանը, ապա շնորհակալություն հայտնել Պուտինին վերջերս 15 հայ ռազմագերիների վերադարձի համար։ Հայաստանի զինված ուժերը հերքել են ադրբեջանական կողմի լուրերը, թե 3 կրակ է բացվել Թովուզի շրջանի ադրբեջանական դիրքերի վրա, դուրը իրականությանը չի համապատասխանում։ Հայաստանի զինված ուժերը հրադադարը չեն խախտել, հայտարարել է Հայաստանի պաշտպանական գերատեսչությունը։ Ավելի վաղ ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հաղորդել էր, թե իբր հուլիսի 7-ին ժամը 13:40-ի սահմաններում Բերդի շրջանի Քոլագիր գյուղի մոտ գտնվող դիրքերից հայկական կողմը հրաձգային զենքերից կրակ է բացել Թովուզի շրջանի Կափալար գյուղությամբ։ Ադրբեջանական կողմը, ասելով, թե դժվարացներ չկան, հավելել էր, որ այդ ուղղությամբ օպերատիվ իրավիճակը գտնվում է իրենց ստորաբաժանումների վերահսկողության տակ։ Գորիսի համայնքապետ Արուշ Արուշանյանն ազատ է արձակվել և դուրս եկել հատուկ հնչական ծառայության շենքից։ Փաստաբան Էրիկ Ալեքսանյանը լրագրողների հետ զրույցում տեղեկացրել է, որ համայնքապետը ձերբակալված չէ, փաստացի գտնվում է կասկածյալի կարգավիճակում։ Հիշեցնենք, հատուկ հնչական ծառայություն բերման էր ենթարկվել նա։ 3 մասնակցումերի պաշտպանություն, Քարահունջի ղեկավար Լուսինե Ավետիսյանի, Երևանի կենտրոն և Նորքմարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատանի Բաքու իրականացված բողոքի ակցիային։ Տաջիկստանը հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ երկրներից օգնություն է խնդրել Աֆղանստանից եկող մարտահրավերներին դիմագրավելու հարցում։ Աֆղանստանում թալիբ զինյալներն իրենց վերահսկողության տակ են վերցրել երկրի զգալի մասը, գրավել Տաջիկստանի սահմանակի շրջանները։ Աֆղանստանի բանակի հարյուրավոր զինծառայողներ թալիբների հարձակումներից փախել են Տաջիկստան։ Այս իրավիճակը հաջորդում է Աֆղանստանից Միացյալ Նահանգների զորքերի դուրսբերմանը։